Պարոն Հովհաննիսյան, ձերբակալված է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը, նրան առաջադրված է մեղադրանք, առանձնապես խոշոր չափերով խարդախություն, փողերի լվացում, մի շարք գործիչներ, այդ թվում Հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, որոնք ժամանակին ամենատարբեր պիտակներն էին իրեն կպցնում, այսօր Ծառուկյանին համարում են քաղբանտարկյալ։ Ուզում եմ ձեր դիտարկումները լսել, արդյոք Հայաստանում պետք է լինեն արտոնյալներ, որոնք ինչ-որ քրեական գործերից խուսափեն ու ինչքանով է առհասարակ Ծառուկյանը տեղավորվում քաղաքական գործչի այդ կերպարի ներքո։ Որքան ես հիշում եմ 15 թվականին նրան Սամվել Կարապետյանի նաև ջանքերով հեռացրեցի քաղաքականությունից, բամփեցին գլխին, ուրեմն իր խնամիով Հովիկ Աբրամյանով, մականունով եւ նա հեռացավ քաղաքականությունից եւ այն ժամանակ որևէ մեկը աղմուկ չբարձրացրեց, որ այս մարդու նկատմամբ հետապնդում է տեղի ունենում, որ նրան ստիպեցին դրժել իր խոսքը, այսինքն ինքը հայտարարել էր, որ եթե ուրեմն ինքը չի նահանջելու եւ նա ով կնահանջի, նա անբարոյականի զավակ է, երթում էր տվել կամ ինչպես այսօր կասեին ժամանակակից ռետորները, բլոգերները քֆուրի տակ էր ընկել եւ չնայած դրան որևէ մեկը չասեց, որ այս մարդուն բամփեցին գլխին, կազմակերպեցին նրա վերաբերյալ մի ամբողջ նիստ, այդ նիստի ժամանակ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ինքն է հրահանգ տվել, որպեսզի իրեն դոդի գագո չասեն, այլ ասեն Գագիկ Ծառուկյան, հիմա հակառակն է մտադիր անելու եւ բոլորին ազդանշան է տալիս, որ նրան այսուհետև ասեն դոդի գագո եւ քաղաքական որպես մարդ չդիտարկեն։ Այս ամեն ինչը մեր աչքի առաջ է եղել, չէ՞, ընդամենը 10 տարի, 11 տարի առաջ, չէ՞, ու գուցե ամենաերիտասարդները դա նաև չիմանան եւ դրա բայց գոնե լրագրողական դաշտում գոնե են մեր փորձառու լրագրողները, չէ, որ ասենք հնաբնակներ են եւ մամուլի միջոցները, ասենք հրապարակ, այդ Անժելա Թովմասյանը, մյուսները անուններ չտան, բայց նրանք բոլորը հիշում են այդ պատմությունը եւ նրանք այն ժամանակ ակտիվ դերում էին, բայց որևէ մեկը ծպտուն չհանեց, որ այս մարդուն քաղաքականությունից հեռացրեցին եւ նույնիսկ նրա այն հրաշալի քարյակը, որ ստեղծվել էր իմ ջանքերով, հիշում եք 12 թվականին ես միասնական շտաբ էի ստեղծել այս նույն գրասենյակում, այն սեղանի շուրջ հավաքվում էին Լևոն Տեր-Պետրոսյան, Ռաֆի Հովհաննիսյան, Արմեն Ռուստամյան, Լևոն Զուրաբյան եւ այլն, այս սեղանի շուրջ եւ այն ժամանակ ես այդ միասնական շտաբի համակարգողն էի եւ այդ հրաշալի քարյակը ստեղծվեց իմ ջանքերով եւ այդ հրաշալի քարյակը նույնիսկ երբ որ Գագիկ Ծառուկյանին այդքան բիրտ ձևով հեռացրեցին, ես արդեն այդ ժամանակ 15 թվականին 12-ին Սերժ ամեն ինչ անեց, որ ես չմտնեմ ազգային ժողով, որտեվ նա գերադասում էր, որ հնարավորություն տա Գագիկ Ծառուկյանին դուրս գալու կոալիցիայից եւ ազատ ռեժիմով աշխատելու, բայց առանց Հմայակ Հովհաննիսյանի կողքին, որովհետեւ նա գտնում էր, որ ես այն մարդն եմ, որը հմտություններ ունեմ բռնելու Ծառուկյանի վախը։ Ծառուկյանը շատ վախկոտ մարդ է, շատ վախկոտ մարդ է։ Ես հիշում եմ, ոնց էր նա ձեռները դողալով բացատրում ինձ, որ անհրաժեշտ է, որ ես չլինեմ ազգային ժողովում, որտեղ Սերժը ուրեմն իրեն կատոկում էր ժողովրդական լեզվով ասած, տրամբովկա էր անում եւ ինքը դրան չէր դիմանում։ Ես էլ առանձնապես շահագրգռված չէի այդ պայմաններում հաստատ գնալ ազգային ժողով, որ տեսնելով թե ինչ մթնոլորտ է ձևավորվելու եւ ինչ խարդախ մթնոլորտ է ստեղծվելու, աշխատանքի համար
անընդունելի, չնայած դա օրինաչափություն էր, օծ դիրապորտով չէր կարող մտնել ազգային ժողով առանց Սերժի Դաբրո, եւ եթե Սերժը նշանառություն էր վերցրել, որ ես չլինեմ, իսկ դրա համար դա սարսափում էր դրանից թևանկարից, հասկանում եք, սարսափում էր, այսինքն հրաշալի քարյակը ձևավորվել էր, ու հանկարծ ես հայտնվեմ խորհրդարանում որպես այդ հրաշալի քարյակի ճարտարապետը եւ պաստորեն հիմնադիրը եւ այդ կապիտալով ես այնտեղ ինչեր էի անելու, բարձա, չէ՞, նա լավ գիտեր։ Դրա համար ինքնաբացարք հայտնեցիք։ Դրա համար հա, եւ 15 թվականին հրաշալի քարյակը կար, բայց հրաշալի քարյակի արկայությամբ իր թիկունքին ուրեմն Գագիկ Ծառուկյանը հեռացավ, ոչ միայն հրաժարվեց իր հավակնություններից, ուրեմն լինելու քաղաքական դաշտում, այլ նաև կուսակցության նախագահի պաշտոնից, կուսակցությունից փաստորեն հրաժարվեց, սա արդեն մեծ խայտառակություն էր, եւ այդ հրաշալի քարյակի Լևոն Տեր-Պետրոսյանը, մյուսները ձայն չհանեցին, թե այս ինչ տեղի ունեցավ, իմիջայլոց ասեմ, հա, այդ ժամանակ երևի միայն Նիկոլ Փաշինյանը, որ 12 թվականին առաջի անգամ անցավ խորհրդարան, ընտրվեց խորհրդարան, հենց այդ քարյակի շրջանակներում, բայց այն ժամանակ նա ինչպես եւ ես հեռացել էինք այդ քարյակից եւ այդ ֆորմատից տեսնելով թե ինչա կատարվում, եթե մարդը գործում է խոսքը Ծառուկյանի մասին է, Սերժի հրահանգներով, բնականաբար են մյուսներն էլ ստիպված են ենթարկվելու այդ հրահանգներին, որոնք ըստ էության Սերժի հրահանգներն էին, եւ դրա համար բնականաբար մենք երկուսս էլ տեղ չունեցանք այդ ֆորմատում, չնայած ինքը Նիկոլ Փաշինյանը ընտրվել էր այդ ժամանակ ՀԱԿ-ի ցուցակով, որը այդ քարյակի մեջ էր եւ միասնական շտաբի անդամ էր։ Ասեմ, որ միասնական շտաբի բոլոր 4 անդամները, անդամ կուսակցությունները հաղթահարեցին անցողիկ շեմ։ Եվ դա իմ աշխատանքի եւ իմ մտահղացումների նաեւ, եթե չասեմ հիմնականում շնորհիվ։ Եվ այս իրավիճակում հարց է առաջանում, բալա այն ժամանակ այդ նույն մարդիկ ինչու չէին կանգնում Գագիկ Ծառուկյանի թիկունքին եւ մեղադրում Սերժ Սարգսյանին եւ հանրապետական կուսակցությանը, որ նրանք ուժային բիրտ մեթոդներով հեռացրեցին քաղաքական դաշտից Գագիկ Ծառուկյանին եւ կազմակերպեցին շատ պլենումի, ԽՄԿԿ-ի պլենումին նմանվող ուրեմն մի արարողություն, քննարկում, որտեղ մեկը մյուսի հետևից էլ ուրեմն Աշոտյան, էլ ուրեմն Մուկ, էլ մյուսը դուրս էին գալիս, դա Ֆարմանյան դատապարտում էին այդ հրեշ Գագիկ Ծառուկյանին, որը քաղաքականության հետ կապ չունեցող մի անձնավորություն, ապա քաղաքական անձնավորություն է եւ որին չպետք է Ծառուկյան ասել, այլ պետք է Դոդ ասել, Դոդի Գագո ասել եւ այլն։ Այդ ժամանակ ձեն ծտուն չէին անում։ Այդ ժամանակ չէին հիշում, որ նա բարերար է, չէին հիշում նրա ուրեմն ձեռնարկությունները, ընդհանրապես, երբ որ նայում ես, եղբայր այսօր ասում են աշխատատեղեր է ստեղծել։ Մի ասեք աշխատատեղեր է ստեղծել, ասեք ինչքան աշխատատեղեր կարող էր ստեղծել եւ չի ստեղծել, որովհետեւ զմռսխել է միջոցները մեքենաների մեջ 50 մեքենա գանձերի մեջ 19 թվականին ցուցադրեցին նրա գանձերը, հիշում եք։ Այո։ Այս իշխանության մեղքը այն է, որ այս իշխանությունը ըստ երևույթին ցուցաբերելով թավշյա մոտեցումներ, ինչեւ շատ հետաքրքիր բան է առաջ, այդ թավիշը քննադատողները շատ էին։ Հիմա չեն ասում, ի պատիվ Նիկոլ Փաշինյանի նա կարողացավ հրաժարվել թավիշից։ Չէ, բոլոր նրանք, ովքեր պահանջում էին տարիներ շարունակ, որ Նիկոլ Փաշինյանը այդ ինչ թավիշ է, հրաժարվի թավիշից
ի վերջո հեղափոխություն ես հայտարարել հեղափոխական քայլերի դիմի, հիմա այդ նույն մարդիկ ձենները կտրել են, չեն ասում այն մարդը թավիշից հրաժարվի, դու այդ չէիք ուզում եք թավիշից հրաժարվի եւ անցնի գործի, անցելա գործի, այսինքն մաքրումը, մաքրազարդումը, ինչ մաֆիա է առաջացել Հայաստանում, այդ մաֆիայի պատճառով մենք կորցրեցինք Արցախը, այդ ինչ մոգական, ուրեմն մոգական հնարավորություններ եք վերագրում Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը կարող էր Արցախը հանձնել, Նիկոլ Փաշինյանը կարող էր Արցախը հանձնել, չէ, պատմության մեջ նման բան չկա, չի լինում, խոսքը գնում է նրա մասին, որ Արցախը ուրեմն այդ կոռուպցիոն մեխանիզմները, որոնք ստեղծվել են եւ որոնց պատճառով ուրեմն Արցախը կործանվեց, ինչու, որովհետեւ պարզա չէ, Արցախում չկային ոչ պարզվեց, որ չկային պաշտպանական ուրեմն այն անհրաժեշտ ենթակառուցվածքները, որոնք պետք է օգնեին պաշտպանելու եւ ուրեմն պաշտպանելու եւ ապահովագրելու ագրեսիայից Արցախը։ Բայց փաստորեն այն քարոզչությունը, որ Նիկոլ Փաշինյանը հանձնել է Արցախը, որ Հայաստան են գալու 300,000 ադրբեջանցի, որ Հայաստան մզկիթներ են կառուցվելու, վարչապետի նշած այդ եռագլուխ պատերազմի եռագլուխ կուսակցությունը, որ տարավ ամբողջ քարոզարշավի ընթացքում չաշխատեց ու մի բան էլ իրենց դեմ դուրս եկավ, որովհետեւ ժողովուրդը դրան կարծես չհավատաց։ Ինչ հավատալու բան էր ախր, մեր ժողովուրդը ուշիմ ժողովուրդ է։ Մեր ժողովրդին հնարավոր չի այդքան հեշտ խաբելը, հնարավոր չի, ի տարբերություն ասենք ռուսներից, որ դյուրահավատ է, մեր ժողովուրդը թերահավատ է և կյանքն է նրան սովորացրել այդպիսին լինել, թերահավատ է և բնականաբար այդ հիմարությանը ոչ ոք չէր կարող հավատալ, հասկանում եք, այդ ընչի այդ Արցախը ազատ էր, անկախ էր եւ ինչ քանի մարդ նախկին արցախցիներից այն ժամանակ երբ որ ազատ էր Արցախը, անկախ էր, ազատ էր, անկախացել էր, քանի մարդ գնաց այն այստեղ տնավորված Ղարաբաղցիներից այնտեղ ապրելու։ Բայց այդ մարդիկ անցել է 30 տարի չէ, այդ ադրբեջանցիները, ընտանիքներով գնացել, այնտեղ տնավորվել են, տուն ու տեղ ունեն եւ այլն, նրանք պիտի թողնեն կան այստեղ։ Այդ ոնց է, երբ որ հայերը այնտեղից հեռացան Արցախից, ասում էին մենք չենք ապրի Ադրբեջանի ենթակայության տակ, չենք ուզում ծառայել ադրբեջանական բանակում, բայց ինչ այդ ադրբեջանցիները կուզեն գանց տեղ ապրեն ծառայեն Հայաստանի բանակում, այսինքն մեր ուրեմն դատապարտող, խեթող հայացքների տակ ապրեն, նրանք կուզեն իրանց տակ տեղերը թողած, նրանք արդեն այնտեղ տնավորվել են, նրանք սկի չեն գալի այսօր Աղդամ չեն վերադառնում, որ Աղդամը իրանք վերցրել են եւ իրանց օրինական այսօր տերիտորիան է համարվում Աղդամը։ Նրանք չեն ուզում գան Ստեփանակերտում ապրել, չնայած Ստեփանակերտի անունը փոխել են, դարձրել են Խանկենձի եւ այնտեղ ադրբեջանական վարչակազմը։ Բայց ոնց նա կգա այստեղ հայկական վարչակազմի ձեռքի տակ ապրի։ Գիտեք, դուք մի համարեք, որ այդ ադրբեջանցիները ոչխարներ են, պետք չի այդպես վերաբերվել մարդկանց, մարդ են, չէ՞ ի վերջո։ Մարդ են, չէ՞, ոնց այսօրվա պայմաններում եւ բավականին ամբողջ են, եթե հաշվի առնել օրինակ այն, որ իրենց այլախոհները ինչեր են անում, ասենք արտասահմանում, ինչ ցույցեր են կազմակերպում նույն Ալիևի դեմ եւ նա անդադ նրանց քննադատության կրակի տակ է։ Այսինքն դա ժողովուրդ է, չէ՞, մարդիկ են, կենթանի մարդիկ են, ոնց պետք է նրանց 300,000 բերեն ստեղ բնակեցնեն, ոչխար են, ինչ են։ Մարդ են, չէ՞, մարդ են եւ բնականաբար իրանք չեն ուզի իրանց ապահով կյանքը թողած, իրենց երկիրը թողած գան եւ մեր դատապարտող հայացքների տակ
ապրեն։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ մեր իշխանությունները քանիցս հայտարարել են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, քանիցս հայտարարել են, որ նման խոսակցություն չկա։ Հիմա հարց է առաջանում, այս փսիխոզը ով է ուզում արհեստականորեն առաջ բղել։ Ինձ թվում է, գիտեք ինչ, կային մարդիկ, ովքեր տարիներ շարունակ ասում էին չկա Հայաստան առանց Արցախի։ Շատ տարօրինակ ֆորմուլա է, չէ՞, տարօրինակ բանաձև է դա։ Չկա Հայաստան առանց Արցախի, չկա Արցախ առանց Հայաստանի։ Այդ ճիշտ է։ Այսինքն չի կարելի մասը ավելի կարևոր համարել, քան ամբողջականությունը։ Եվ հիմա քանի որ Հայաստանը կա եւ իրենց այդ հայտարարությունները, որ տարիներ շարունակ իրենք անում էին, փորձելով կարծես սայլը ձիուց առաջ դնել, փորձելով նսեմացնել Հայաստանի դերը եւ ընդհակառակը։ Եթե այդքան սիրում էիք Արցախը, պայքարեիք նրա համար, որ Հայաստանը չմտնի ԵԱՏՄ-ի մեջ առանց Արցախի։ Ինչի մտավ։ Ինչի այն ժամանակ ձենցը տուն չանեցիք։ Մենակ Հմայա Հովհաննիսյանն էր դա մասի խոսում։ Հա, բան չի այդ ժամանակ ես ասում եի, չէ։ Բա ինչու եւ բացի դրանից ուրեմն այսօր որ արաբն է Գազայում մեղադրում Եգիպտոսի նման երկրի Ալ-Սիսի նախագահին, Եգիպտոսի նման երկրի, որ ինքն էլ զինվորական է Ալ-Սիսին, նախագահին, որ ինքը չի օգնում Գազայի արաբ բնակչությանը, որ նրանք ենթարկվում են ցեղասպանության, բայց ինքը պատերազմ չի հայտարարում Իսրայելը։ Ով է մեղադրում արաբներից, Գազայի թեկուզ արաբ, ինչու, որովհետև հասկանում են, որ եթե այսօր Իսրայելը ուժեղ է, եւ եթե հանկարծ Եգիպտոսը միջամտեց, Եգիպտոսը կորուստներ կունենա անդառնալի, մտածում են ազգի մասին, ամբողջականության ոչ թե մասի։ Մասը պաշտպանված կլինի, եթե դու մտածես ամբողջականությունը ուժեղացնելու, հզորացնելու մասին։ Չեն մտածել ամբողջականությունը ուժեղացնելու, հզորացնելու մասին։ Դրա համար էլ կորցրեցիք մասը, եւ դա շարունակվել է տարիներ։ Հասկանում եք, այս աբսուրդային իրավիճակը, երբ որ չէին հասկանում մի բան, որ Հայաստանը ուրեմն ի վիճակի չի լինելու, եթե չկարողացավ ուրեմն գերճիքեր գործադրել եւ դեր հնարավորություններ ձեռք բերել։ Այդ ով մեկը այդ օլիգարխներից մի հատ ռազմական գործարան կառուցեց։ Այդ որ մեկը այդ օլիգարխներ նույն Գագիկ Ծառուկյանը մի հատ ջոկատ ֆինանսավորեց, ուղարկեց Արցախ։ Այս ժամանակ հիշում եք, չէ՞ 90-ական թվականներին։ Դուք չեք հիշի, ես գիտեմ, ես ձեզ ասում եմ։ Սվո Ռաֆը, որ Մոսկվայում հեղինակություն էր։ Հիմա Սամվել Կարապետյանն է այդ հեղինակություն էր։ Ուրեմն, չէ, այն ժամանակ Սվո Ռաֆը ինչ էր անում։ Ուրեմն զենք էր ուղարկում իր կանալներով։ Զենք էր ուղարկում Արցախ։ Այսօր որ մեկը դրանցից ինչ արեց 44 օրյա պատերազմի ժամանակ։ Օրինակ Սամվել Կարապետյանը հավասարության նշան էր դնում։ Հավասարության նշան էր դնում, այո, հավասարության նշան էր դնում եւ ձենցպտուն չէին անում եւ ընդհանրապես որևէ մեկը դրանցից քայլ չարեց, որպեսզի գոնե մի ջոկատ ֆինանսավորի։ Բա ոնց պետք է արվի, այսինքն բերը պետք է լիներ Հայաստանի վրա, որ սկսեին ռմբակոծել այդ բաներով այդ անօթաչու սարքերով Երևանը, հողին հավասարեցին Երևանը, էս են ուզում։ Իսկ գիտեք ինչ, ռուսները մի արտահայտություն ունեն, նրանք ընդհանրապես լավ արտահայտություններ շատ ունեն, էլի այդպես թևավոր խոսքեր, Ռեյգաններ նույնիսկ գնահատում։ Ասում են դավիրային ու պրավիրայի, հիշում եք, որ արժևորում է Ռեյգանը այդ թևավոր խոսքեր, ասում է լուչше վրակ хорош։ Այսինքն լավագույնը, առավելագույնը դա լավի Հակոբյանը։ Հասկանում եք, այն որ մենք չընկանք Սիրիայի օրը, այն որ մենք չընկանք, այսինքն չռմբակոծվեց Երևանը։ Հասկանում եք։ Իսկ այդ վտանգը կար։
Այդ վտանգը կար, որ Երևանը կվերածվի ավերակների, որովհետև այդ ընթացքում, այդ տասամյակների սկսած, ուրեմն 2007-8 թվականներից փոխվեց հավասարակշռությունը ռազմաքաղաքական։ Իսկ արդեն 14 թվականին, երբ որ սկսվեց այդ ուկրաինական պատմությունը, Ղրիմը երբ որ ճանաչվեց Ռուսաստանի մաս, սկզբից անկախ հետո Ռուսաստանի մաս, այդ ժամանակվանից արդեն այդ վտանգը շատ շոշափելի դարձավ եւ շատ մեծ վտանգ կար, որ այո, փորձ կարվի ներքաշել պատերազմի մեջ ուղղակիորեն Հայաստանը եւ հողին հավասարացնել Երևանը։ Հասկանում եք, մենք ավելի մեծ կորուստներ կունենայինք այդ դեպքում։ Եվ այսօր չգիտեմ, ես այն կարծիքին եմ, շատ անարդար է, օրինակ Փաշինյանին համեմատում են Սաակաշվիլի հետ, այդպես չի։ Փաշինյանը Սաակաշվիլի չի։ Այն առումով, որ Փաշինյանը շատ հաշվենական է։ Սաակաշվիլին իսկապես էմոցիոնալ է։ Փաշինյանը փորձում է պարպել իր էմոցիաները երկրի ներսում եւ դա հասկանալի է մարդկայնորեն, որտեղ դժվար իրավիճակում նա հայտնվեց եւ այն որ կարողացավ ինչ որ ելք գտնել այդ իրավիճակից եւ ուրեմն խուսափել անմիջապես այն իրավիճակում, երբ որ Ադրբեջանը գերհզոր էր, այսինքն 10 անգամ էր առավելությունը Ադրբեջանի, ռազմական առավելությունը Հայաստանի նկատմամբ։ Եվ դա է եղել այդ 30 տարիների արդյունքը։ Լավ, պարոն Հովհաննիսյան, հիմա ձեր կարծիքով, երբ Ծառուկյանը նախընտրական շրջանում անպարկեշտ կարծես հայտարարություններ էր անում առյուծի վանդակի հետ կապված, երբ Սամվել Կարապետյանը վարչապետին օրինակ թրքացման մեջ էր մեղադրում, Քոչարյանը նույնպես, ինչ հաշվարկ էին այս ուժերը անում, իսկապես ինչ որ հաշվարկներով կամ ինչ որ խոստումներով նրանք մտածում էին, որ Հայաստանում իշխանություն կարող են վերցնել։ Դա գիտեք ինչ, ամենավատ ընդդիմության տեսակը այն տեսակն է ընդդիմության, որը առաջնորդվում է որքան վատ, այնքան լավ կարգախոսով։ Այս մարդիկ առաջնորդվում են այդ սկզբունքով ճակերտավոր, որքան վատ, այնքան լավ։ Բայց հասկանում եք, ինձ համար այդ մոտեցումը խորթ է, որովհետև ես այլ դպրոցի ներկայացուցիչ եմ։ Ես մտել եմ ազգային ժողով, ուրեմն Կարեն Դեմիրճյանի հետ, որպես նրա ամենամերձավոր զինակիցը նախընտրական ցուցակում երկրորդ համարը, մեր ՀԺԿ-ի եւ միասնության ցուցակում նույնպես առաջնային դիրքերում։ Եվ եթե ինձ քաղաքականություն բերեց Կարեն Դեմիրճյանը մեծ քաղաքականությունից ինձ հեռացրեց Ղարաբաղյան կլանը հոկտեմբերի 27-ից հետո եւ հոկտեմբերի 27-ի արդյունքում սա եւ ինձ համար այդ ընթացքում այդ դպրոցը դարձել է օրինակելի դեմիրճյանական դպրոց քաղաքական Ես ինքս եմ այդ դպրոցի գաղափարախոսը եղել եւ գաղափարական հիմքերը մշակել Դեմիրճյանի հանձնարարությամբ։ Եվ Դեմիրճյանի սկզբունքը այն էր, որ քաղաքականությանը արժի մասնակցել եւ քաղաքականությամբ արժի զբաղվել, եթե դու վստահ ես, որ քո այդ զբաղմունքը չի վնասի եւ ոչ մեկի կյանքին։ Այսինքն այսօր ինչու ուրեմն Նիկոլ Փաշինյանը հաղթեց, որովհետև ինքը շոշափել էր հիմնական ներվը, ինքը բավականին անկեղծ էր, երբ որ 21 թվականին հայտնաբերեց, որ մեր ժողովուրդ խաղաղություն է ուզում, որ մեր ժողովուրդ ստեղծագործող ժողովուրդ է, մեր ժողովուրդը խաղաղություն է ուզում, որ մեր ժողովուրդը չի ուզում պատերազմ։ Վերջերս բլոգերներից մեկը
ուրեմն շատ ճիշտ մի բան էր գրել Facebook-ում, ես նկատեցի, ես ճիշտ էր գրել, ուրեմն ասեց ես ընդդիմությունը չի ուզում հասկանալ, որ մեր ժողովուրդը այլևս չի ցանկանում արուն թափել հանուն Արցախի։ Սա ժողովրդի Նիկոլ Փաշինյանը պոպուլիստ է իր ոճով։ Այո, նա ինքը այդ տեսակետին չէր, այն որ ինքը հայտարարություններ էր անում 44-օրյա պատերազմի ժամանակ, որ այն նույն ուժը, որը 100 տարի առաջ ցեղասպանության ենթարկեց հայությանը նորից մտել է եւ փորձում է Կովկասում նույնը անել, ինչ արեց Արևմտյան Հայաստանում։ Այս իր հայտարարությունները հիշում ենք։ Նա անկեղծ էր։ Իսկ ինչու հետո փոխեց։ Ուրեմն քաղաքականությունը հնարավորին հասնելու արվեստ է։ Ուրեմն եւ քաղաքականության ռեալ պոլիտիկը այլընտրանք չունի։ Նման իրավիճակներով, որոնք այսօր կան աշխարհ մոլորակում։ Նման իրավիճակներ, տեսեք ինչ է կատարվում։ Տեսեք ինչ է կատարվում Պարսկաստան։ Ռուսաստանի նման երկիրն է ծնգի եկել։ Հասկանում եք, այսօր միանշանակ ինչ է կատարվում Ռուսաստանում, մենք գիտենք։ Չէ՞։ Այսինքն դեպոպուլյացիա է տեղի ունենում։ Ազգաբնակչության անկում է տեղի ունենում, չէ՞։ Այդ կորուստները վիթխարի։ Բա այս պայմաններում ինչը պետք է լիներ մեզ համար ուղենիշ։ Հա իհարկե ճիշտ է, մարդը նաև ճիշտ է ասում, եւ այն ինչ որ ճիշտ է ասում, դա ճիշտ է, այսինքն խաղաղությունը դա անհրաժեշտություն է։ Եվ ժողովուրդը ընտրեց այդ օրակարգը խաղաղության։ Միայն այդ օրակարգն է, այո, ժողովուրդը այդ օրակարգը, ժողովուրդը այո գնաց այդ նպատակի հետևից։ Նույնիսկ չհավատաց, որ դա ինչպես ընդդիմություններ ներկայացնում, սա ժամանակավոր խաղաղություն է, մեզ երաշխավորներ են պետք։ Այս նոր ասում էի, չէ, ռուսները ունեն թե Խուդոյ միր լուչը դոբրый սորի։ Այս ռուսական արտահայտությունն է, Խուդոյ միր լուչը դոբրый սորի, այսինքն ամենավատ խաղաղությունը ավելի լավ է, քան ամենալավ կռիվը, պատերազմը։ Այս ռուսական ասացվածքը ես չեմ հորինել։ Հասկանում եք, հայտնի ռուսական ասացվածքը Խուդոյ միր լուչը դոբրый սորի։ Իսկ եթե դու տեսնում ես, որ քո դաշնակիցը չի կռվելու քո համար, պարզ ասում է դրա։ Ասում է, հայերի փրկությունը հայերի գործն է։ Հայերի փրկությունը պարզ ասում էր, չենք կռվելու ձեզ համար Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ չենք արճակատվելու։ Այս պայմաններում ինչա դուք ուզում եք որ Նիկոլ Փաշինյանը դառնա քաջ Նազար գնա ուրեմն եւ ընկնի Սաակաշվիլի օրը երևի ուզում էին երևի հետո վերջումել իր գալստուկը ծամի հա որպեսզի դուք ուրախանաք ձեր սիրտներին յուղ լցնեք հա էսա ինչքան վատ Հայաստանի համար այնքան լավ իրենց համար որ ինչ որ բան ունենան խոսելու քննադատելու Ոչ միայն քննադատության վերադառնալու, որպեսզի ունեցվածքը պահեն, որտեղ այս մարդը հասկացել է, չէ, ինչ պատճառով մենք այդ օրն ընկանք, չէ, ինչի մենք այդ օրն ընկանք, տեսեք, ICC-ին քաղաքական հայտարարություններ չի անում, բայց այն ստորգետնյա անցումները Եգիպտոս եւ այլն կան, այն ստորգետնյա անցումներ բան չէին սարքել, Իրան 20 տարի Ղարաբաղյան Սերժ Սարգսյանական կլանը Ռոբասերժական կլանը 20 տարի իշխել է 20 տարի Հայաստանը մենք ինչի ժողովրդին չա մենք չգիտեինք ձևը ես չգիտեի ձևը էլ չեմ ասում Կարեն Դեմիրճյանի մասին ոնց հարցերը լուծենք 98 թվին ժողովուրդը պատրաստ էր սրբելու ենք տանենք իմիջայլոց ինձ Լևոն Հայրապետյանն էր ասում որ Իրան Լևոն Հայրապետյանը գիտեք Արցախի հայտնի Վանքի Լևոն ասում էր Իրան Քոչարյան ասում էր ինձ համար տեղ պատրաստի Մոսկվայում գալու եմ այնտեղ ինձ համար ինձ էր պատմում Քոչարյանը Իրան 98 թվականին որ մենք գնում էինք նախագահական ընտրությունների ասում էր ինձ համար տեղ նախապատրաստի որ շանս չկա Դեմիրճյանին հաղթելու եւ իսկապես շանս չկա
Ուղղակի գիտեք ինչ ձևով այն ժամանակ դե Վազգենը այն ժամանակ սխալ արեց եւ երկրապահը ինչ արեց մենք լավ գիտենք այն ժամանակ ինչ արեցին ինչպես մեր վստահված անձերին ծեծելով խրցելով գցելով ինչ սարսափել մենք այնուամենայնիվ կարող էինք ժողովրդի ոտի հանել ու հարցերը լուծել իրանք էլ գիտեին եւ իրանք մարդիկ էին ուղարկում հələ շոշափեն տեսնեն մենք չէինք անելու դա բնականաբար կար Արցախի հարց մենք գիտեինք հետեւյալը որ կար վախնձոր չպետք է դա ուղղակի այն ժամանակ որ դա մեծության մասին է խոսում հասկանում եք Դեմիրճյանը պատրաստ էր իր վրա վերցնել տնտեսությունը վարչապետի պաշտոնը բայց նրանք չգնահատեցին չհասկացան որտեղ իրանք այդպեսին չեն իրանց համար կարևորը դա պաշտոնն է իրանց համար իրանց կարևորը փողն է այս երկրի ճակատագիրը իրանց համար կարևոր չի իրանց համար այս երկիրը ապրելու երկիր է հայրենիք չի ապրելու երկիր է որ երբեմն կարող է գան ստեղ ապրեն մի տարի երկու տարի ապրելու երկիր է Սպոսաշրջիկ հա ապրելու երկիր է 2-3 տարով գան եկան պաշտոն զբաղ ոնց որ Արմեն Սարգսյանը եկավ պաշտոն զբաղեցրեց ու թողեց գնաց բայց ես զարմանում եմ մեր լրագրողների վրա ի վերջո հիմա քաղաքականությամբ զբաղվում եք բայց չեք հիշում այսօր որ մեծ խոսում են արևմուտք ես ինչ գիտեմ ուրեմն այս Նիկոլը Սորոսականը ինչ այնքան խոսեցին մինչև 20 թիվը որ տրամադրեցին որ եւ ճանապարհ բացեցին Իլխամ Ալիևի Բայրամովի համար որպեսզի նրանք Մոսկվայում կարողանան այս Պուտինին բանին համոզեն որ կանաչ լույս տա իրանց հարձակվելու Հայաստանի վրա դրանով էին զբաղված այդ Ծառուկյանը ինչ հայտարարություններ էր անում 20 թվականին հիշում եք չեք հիշում մենակ ես եմ դրա մասին խոսել էլի նորից ասում եմ ես զգուշացնում էի ԿՊ-ականներին որ իշխանության էին եկել որ այդ քարոզչությունը իր հետևանքները ունենալու է եւ իմիջիայլոց Իլխամ Ալիևը իր հայտարարություններում մատնանշում էր ասում էր այս սորոսականները եկել են իշխանության այն ժամանակ նա լրիվ այլ քարոզչություն էր տանում արտաքին քարոզչություն այդ արտաքին քարոզչությունը ուղղված է Ռուսաստանին մոլորության մեջ գցելու ուղղությամբ էր այդ քարոզչությունը մոլորության մեջ գցելու ուղղությամբ էր այդ քարոզչությունը եւ այստեղ այդ Ծառուկյան եւ այլն այդ բոլորը դրանք օգնեցին այդ հարցում իրենց նաև կապերի միջոցով հենց նույն Մոսկվայում այսինքն ճիշտ նույն ուղղությամբ էին աշխատում ինչ որ Ալիևը համոզելու ռուսներին որ ստեղ իշխանության եկել են սորոսականներ եւ որոնցից պետք է ազատվել եւ դա եղավ հենց այն բանի պատճառ դարձավ որ Ռուսաստանը կանաչ լույս տվեց Ադրբեջանին հարձակվելու եւ իմիջիայլոց այս հարցում շատ լուրջ դերակատարություն է ունեցել Լուկաշենկոն Գագիկ Ծառուկյանի մտերիմ ընկերը շատ լուրջ դերակատարություն է դրա մասին հայտարարել է եւ այդ ուղղությամբ Ծառուկյանը աշխատել էր այսինքն իրենց համար դա նորմալ էր իրանք նախապատրաստում էին հայության էվակուացիան Արցախից Հայաստան իսկ գիտեք ինչ էին նախապատրաստում որտեղ շատ բարձ պատճառով ինչու իրանք Արցախին հարցին լուծում չէին տալի որտեղ եթե Արցախի հարցը լուծում ստանան իրենց իշխանության ղեկին լինելը Հայաստանում արդարացում չեր ունենա բայց իրանք ինչպես արդարացրեցին են որ ուրեմն լկտիաբար Դեմիրճյանի նման մեծության ճանապարհը կտրելով խոչընդոտեցին այն որ Դեմիրճյանը ստանձնի երկրի ղեկավարությունը 98 թվականին եւ այո լեզու գտնելով Շևարդնաձե եւ Իլխամ Ալիևի հետ այս ուրեմն մեր բազմաչարչար հարավային Կովկասում խաղաղություն հաստատվի խաղաղություն առանց Արցախի կորստի դա հնարավոր է այդ չեմ ասում որ ինչ շահեցիք դեռ ասում են թող բանը այս ընչեք Ջիջեք շարունակում Ղարաբաղյան շարժումը, իսկ ինչի բերեց Ղարաբաղյան շարժումը։ 1988 թվականին որ սկսվեց ինչի բերեց։ Մենք ունենք ինքնավար երկրի կարգավիճակ, ինքնավար հանրապետության կարգավիճակ, ինքնավար պետականություն, մենք ունեինք Ադրբեջանի նման նավթարդյունաբերական երկրում,
Մենք այդ պատպետության համահիմնադիրներն ենք։ Միկոյանն այդ պետությունը ստեղծել, գիտեք, չէ՞։ Միկոյանը մեծ դերակատարություն է ունեցել։ Իրանք էլ լավ գիտեն Ադրբեջանը։ Մենք այնտեղ փայ ունեինք։ Այդ փայը մենք կորցրեցինք։ Մենք մեր պետականությունը կորցրեցինք, պետական միավորը կորցրեցինք։ Հասկանում եք, քրդերը 50 տարի պայքարում են Թուրքիայում մշակութային ինքնավարություն ունենալու համար եւ չկարողացան այդ հարցը լուծել, այդ արդյունքին հասնել։ Մենք այդ նույն բոլշևիկների, կոմունիստների նաեւ շնորհիվ ունենք պետական միավոր, պետք է պահենք եւ կարող ենք պահել, անպայման կարող ենք պահել։ Այն ժամանակ այդ Սյունիքի ճանապարհը մենք էինք վերահսկելու, հենց որ Արցախի նեղը գցեին, մենք կփակեինք ճանապարհը Նախիջևան, մենք պատասխան ունեինք։ Նրանք չէին կարող արցախցիներին նեղացնել։ Ոչ մի բան չէր լինելու, մենք ունենալու էինք այդ միավորը, եւ դա կլիներ կամուրջ, նաեւ մեր փոխհարաբերությունների բարի դրացական։ Հասկանում եք, դուս եկան այս մարդիկ ինչի։ Մենա ես ձեզ մի հարց տամ, էլեմենտար հարց տամ։ Ուրեմն ուր պետք է լիներ Հմայակ Հովհաննիսյանը, եթե այդ Ղարաբաղյան շարժումը եւ այլն չսկսվեր եւ ուրեմն իրանք Քոչարյանը, Սերժը։ Չէ՞։ Բայց ինչ եղավ Հմայակ Հովհաննիսյանի, չեմ ասում Կարեն Դեմիրճյանի ճակատագիրը եւ ինչ եղավ իրանք ճակատագիրը։ Իրանք որ տրեխներով եկան եւ այլն, եւ որպեսզի իրանք արդարացնեն իրանց ուրեմն ղեկի լինելը, իրանք ձգձգում էին այդ հարցի կարգավորումը, որպեսզի հարցը կարգավորվեր եւ մենք եւ այս իրավիճակում, գիտեք, այդ տնտեսության օլիգարխայնացումը պատահական չէր Հայաստանում, ուրեմն այդպիսի կաստայացում, ինչպես տեղի ունեցավ Հայաստանում, տեղի չի ունեցել, չի եղել եւ ոչ մի հետխորհրդային երկրում։ Եվ ինչու էս օլիգարխներին ուրեմն դարձեցին, ուրեմն այս մաֆիան, այս մի քանի ընտանիքների դիկտատը մի ամբողջ երկրի եւ ժողովրդի նկատմամբ, ինչու գործին դրեցին։ Ինչու էր իրանց պետք, որտեվ դա ընկինն էր, որ իրանք պետք է վճարեին փոքրամասնությունը մեծամասնության նկատմամբ իշխելու դիմաց։ Հասկանում եք, երբ որ այդ Սամվել Կարապետյանը ասում էր մի խմբակ է եկել իշխանության, խմբակը իրանք էին։ 30 տարի իրանք խմբակ են եղել այս երկրում։ Բայց որպեսզի իրանք կարողանան վերահսկել իրավիճակը, պետք է ստեղծեին այդ օլիգարխների ինստիտուտը։ Այդ զարհուրելի օլիգարխների ինստիտուտը մի քանի հոգի, որ բոլորին տերորի էին ենթարկում։ Ոչ ոք չէր կարող գազովի զապրավկա բացել, լիցենզիա չէին տալի։ Մարդը կառուցում էր զապրավկա, լիցենզիա չէին տալիս, ստիպված Շան մսի գնով տալիս էր Ծառուկյան Գագիկին։ Էս է եղել իրանց հարստությունը։ Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան, շատ հետաքրքիր դրվագներով լսվելու համար։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։